Ինքնիշխան Հայաստանն այսօր աջափնյակ համայնքում էր։ Քարոզարշավը սկսեցին Գևորգ Չաուշի արձանի մոտից ու բուկլետներ բաժանելով քայլեցին թաղամասի փողոցներով։ Նորաստեղծ կուսակցության քարոզարշավը հիմնականում այսպես անաղմուկ, առանց բարձրախոսների է անցնում։ Ցուցակը գլխավորող Դավիթ Սանասարյանը կարծում է, հետպատերազմյան այս շրջանում մարդիկ հոգնել են աղմուկից, իրենք էլ փորձում են անմիջական զրույցների միջոցով ներկայացնել ծրագրային հիմնական կետերը, երկրի համար ցավոտ հարցերի իրենց լուծման բանաձևը։ Այնպես չի, որ աղմուկ հանողներին այդպես շատ լսում են, էլի։ Մարդիկ հոգնել են այս վիճակներից, հոգնել են փոխադարձ ցեղ շփորտումներից եւ երևի ավելի լավ են զգում քաղաքացու զարգերակը, թե ինչ են ուզում։ Շրջայցի ընթացքում քաղաքացիները հիմնականում ճանաչում էին հեղափոխության ակունքներում կանգնած Դավիթ Սանասարյանին։ Բակերից մեկում տիկնայք նրան հրավիրեցին իրենց կողքին նստելու, հարց ու փորձ արեցին. «Ում կողմնակիցն է»։ «Ում օգտին եք սեն շրջում»։ «Մեր ժողովրդի»։ «Չէ, բայց կոնկրետ»։ «Դավիթն եմ, Սանասարյան»։ «Հա, ես գիտեմ»։ Ինքնիշխան Հայաստան կուսակցությունն է։ Սա էլ ձեզ։ Աստված հաջողություն թողա ձեզ։ Հա։ Բոլորին թող հաջողություն տա, բայց մենք պետք է ազգովի պետք է շատ ուզենք։ Լավ, որ երիտասարդ եք, երիտասարդների այն հոգս ու ցավը կիմանաք։ Ինքնիշխան Հայաստանի վարչապետի թեկնածուն քաղաքացիներին վստահեցրեց, երկրի խնդիրներից քաջատեղյակ են, լավ մասնագետներից կազմված թիմ ունեն։ Մենք պայքարում ենք, որ նախինները հետ չգան։ Մենք էլ ենք պայքարում, բայց մենակ հիները, բայց մենք մենակ ասելով պետքա չլինի, նախինները, ովքեր որ երկրի հանդեպ հանցագործություն են գործել, պետքա պատասխանեն, պատասխան տան կանեն արդարադրության առաջ։ Նախկին ու իշխանության եղած բոլոր ուժերին, նաև գործող քաղաքացիական պայմանագրի հետ կոալիցիա կազմելու հավանականությունը Սանասարյանը բացառում է, ասում. անցնող օրերի ընթացքում մարզային հանդիպումները ցույց տվեցին, իրենք ունեն վստահության քվե։ Մենք միշտ սկզբունքային պայքար ենք տարել, եղել ենք բոլոր պայքարների կիզակետում, եղել ենք պատերազմի դաշտում, երբ պետք է լինում, մենք մեր թիմով պատրաստ ենք եւ քաղաքացու կողքը փողոցներում և մարտի դաշտում խրամատում կանգնելու։ Սկզբունքային քաղաքական գործների պակաս կա Հայաստանում և հույս ունենք, որ քաղաքացիները կգնահատեն մեր սկզբունքայնությունը, նաև մեր ծրագրերը, նաև մասնագիտական մեր թիմի աշխատանքը, որտեղ այս բուկլետի մեջ չի ներառում մեր ծրագրի 1%-ը, այսպես կարելի ասել։ Ծրագիրը բավականին մեծ է, ընդարձակ է։ Սանասարյանի խոսքով, իրենք այլ ընտրանք են նախկինում պետության դեմ հանցագործություն իրականացրած ուժերին, այլ ընտրանք են նաև ներկա թույլ կառավարությանը։ ՊՎՑ նախկին պետի գնահատմամբ հիասթափված մարդկանց մեծ մասը հեղափոխության մասնակիցներն են, ու ի տարբերություն գործող իշխանության, ինքնիշխան Հայաստանը կարող է իրականացնել դեռ 3 տարի առաջ ժողովրդին տված, բայց չկատարված հեղափոխական խոստումները։ Անուշ Մուրադյան, Վաչագան Պետրոսյան, Լուրեր։